Ողջույն իմ շատ սիրելի հետևորդներ։ Ձեզ եմ ներկայացնում մեր մանկության շատ սիրված համեղ անուշաբույր պրյանիկների, անուշաբլիթների և կորշիկի բաղադրատոմսը։ Բաղադրատոմսը հինն է, իսկականն է, ինչպես ասում ենք։ Պատրաստման համար մեզ անհրաժեշտ է 1 բաժակ շաքարավազ, 1 բաժակ բուսայուղ, 1 բաժակ ինվերտային օշարակ և 1 բաժակ սառը յուղոտ կաթ։ Ավելացնում ենք այս ամենին 1 թեյի գթալ կերակրի սոդա և 1 ճաշի գթալ խնձորի քացաղ։ Լավ խառնում ենք։ Այնուհետև ավելացնում եմ դարչին և վանիլային շաքար։ Համեմունքներն ավելացնում ենք ըստ ճաշակի։ Ես ավելացնում եմ 1/2 թեյի գթալ դարչին և 1/3 թեյի գթալ վանիլային շաքար։ Մյուս բաղադրիչը ալյուրն է։ Ավելացնելու եմ քիչ-քիչ, ընդհանուր 6 բաժակ ալյուր եմ ավելացնելու։ Բաղադրիչները լավ խառնելուց հետո ստացվում է կպչուն խմոր։ Ալյուր չենք ավելացնում չափից ավել։ Պարզապես ծածկում ենք պոլիեթիլինային թաղանթով և թողնում ենք 1 ժամ սենյակային ջերմաստիճանում մնա խմորը։ Այնուհետև խմորը մնալուց հետո կնկատեք, որ այն ավելի է պնդվում և գրեթե ձեռքերին չի կպչում։ Պետք է նշեմ նաև, որ այս խմորը չի սիրում երկար հունցել։ Աշխատելու ենք արագ ու անընդհատ ալյուր ցանելով։ Աշխատում ենք ալյուրը խմորի հետ շատ չմերվի։ Սիրելիներս, անդրադառնամ ինվերտային օշարակին։ Օշարակը շատ անհրաժեշտ է և կարևոր դեր ունի այս խմորեղենի մեջ։ Օշարակը տնային պայմաններում շատ հեշտ է պատրաստել։ Օշարակի պատրաստման եղանակը և բաղադրատոմսը արդեն վաղուց տեղադրել եմ ալիքում, կարող եք օգտվել։ Կորշիկի համար խմորը բացում եմ ավելի բարակ, իսկ պերանիկների համար անուշաբլիթի համար ավելի հաստ եմ թողնում։ Ավելացնեմ նաև, որ հենց ինվերտային օշարակի շնորհիվ է, որ տվյալ խմորեղենը չի կորցնում իր համային ոչ մի հատկանիշ, ընդհակառակը օրերի ընթացքում էլ ավելի համեղ է դառնում։ Պահպանման երկար ժամկետ է ունենում, մինչև 6 ամիս կարելի է հերմետիկ փակ տարայում կամ պոլիեթիլինային տոպրակի մեջ պահպանել։ Պետք է նշեմ նաև, այս խմորը կարելի է նաև սառեցնել, այնուհետև թխել, պատրաստել։ Սիրելիներս, եթե հավանում եք իմ աշխատանքը, ներկայացրած բաղադրատոմսերը, ապա ավելի ակտիվ եղեք իմ էջում, իմ ալիքում։ Հավանության կոճակին մի մոռացեք սեղմել։ Իհարկե, բաժանորդագրվեք ալիքին և նոր ծանուցումներ ստացեք իմ նոր բաղադրատոմսերի։
Երկու հատ ձվի դեղնուսները առանձնացնում ենք սպիտակուցներից, դեղնուսների վրա ավելացնում եմ մի փոքր բուսայուղ և կսում եմ կորժիկների երեսին, միայն կորժիկների։ Ըստ ցանկության նախշեր ենք անում, կարելի է և չանել։ Այսքանով խմորը պատրաստ է թխելու։ Այս ընթացքում արդեն ջեռոցը տաքացել է և թխելու եմ 200 ջերմաստիճանում։ Նախշեր կարելի է անել նաև պատառաքաղի օգնությամբ, ինչպես տեսանյութում եմ ներկայացրել։ Նորից շեշտեմ, որ պերանիկների, անուշաբլիտների համար նախատեսված խմորի երեսին ջեռոց տեղափոխելուց առաջ ոչինչ չենք քսում։ Միայն կորժիկների համար նախատեսված խմորի երեսին ենք դեղնուցային սանգված քսում։ Թխվելուց հետո միայն պերանիկները պետք է ջնարակապատենք, հատուկ գլազուր ենք քսելու, դրա համար 2 ձվի սպիտակուցին ավելացնում եմ 100 գրամ շաքարավազ, մի պտղունց աղ, մի պտղունց լիմոնի աղ, խառնում եմ և դնում եմ գոլորշու վրա, խառնելով այնքան եմ թողնում, մինչև լրիվ շաքարավազը հալվի, ու վերցնում եմ գոլորշու վրայից։ Սիրելիներս, պատրաստի թխված կորժիկները ունենում են նման տեսք, խնդրեմ։ Աննկարագրելի անուշ բույր է տարածվել ամբողջ խոհանոցով մեկ։ Թխված վիճակում պերանիկները անուշաբլիտներն ունենում են այս տեսքը։ Շատ տաք վիճակում պերանիկները սկսում եմ ջնարակապատել։ Ինձ հարմար է այս գործողությունը կատարել բաց ձեռքերով։ Կարող եք պաշտպանիչ ձեռնոցներ օգտագործել կամ վրձնի միջոցով ջնարակապատել պերանիկները։ Նորից եմ կրկնվում, կարևորը այն շատ տաք վիճակում կսվի։ Եթե ինչ-որ պատճառներով չեք հասցրել ջնարակապատել և պերանիկները արդեն հով են կամ սառ վիճակում, ապա խորհուրդ եմ տալիս ջնարակապատելուց հետո այսպես հենց սաճի մեջ շարած տեղադրել 100 ջերմաստիճանում ջեռոցի մեջ և այդպես չորացնել։ Ընթացքում պերանիկները շրջում եմ, որպիսի հակառակ երեսը նույնպես օդի հետ շփվելով շուտ չորանա։ Սառչելուն զուգահեռ չորանում է նաև ջնարակը և յուրահատուկ փայլ է ստանում։ Պատրաստ է համտեսման։ Այսքանը սիրելիներս, ևս մեկ բաղադրատոմս, որը մեծ սիրով ձեզ ներկայացրեցի, հույսով եմ, որ քաղցր ու հաճելի հիշողություններ ձեր մոտ արտնացրեցի և դուք հաճույքով կօգտվեք այս բաղադրատոմսից։ Դե իհարկե չենք մոռանում լայքելու, հավանության կոճակին սեղմելու, բաժանորդագրվելու և տեսանյութը ընկերների հետ կիսվելու մասին։ Մնացեք սիրով։